Նրա մասին ոչ ոք անցյալով չի խոսում։ Նա այսօր եւ միշտ բոլորի սրտերում է։ Օրինակ էլի աշակերտ, ծնողների հպարտություն, լավ ընկեր ու լավ հայր։ Մարտունին այսօր հավաքվել էր հիշելու Օնիկով Սեփյանին։ Օնիկը ծնվել է 1989 թվականին Մարտունի քաղաքում, սովորել է տեղի Նելսոն Ստեփանյանի անվան դպրոցում, մեկին սովորեցնում էր, մյուսին օգնում։ Այսպիսին է հիշում Օնիկին դասվարը Ժաննա Պետրոսյանը։ Օնիկ փոքր հասակից եղել է, ազնիվ, արդարամիտ, ճշտախոս, ճշտապահ, ընկերասեր, շրջապատի հանդեպ ուշադիր, ինքը իրենց տան փոքրիկն էր, բայց ինքը հոգում էր իրենց տան բոլոր հոգսերը, միշտ ուրախ էր, զվարթ, ու նրա զվարթությունը տարածում էր, եթե միտեղ կանգնած է Օնիկը, այնտեղ անպայման ուրախությունը, ինքը շատ լավ տղա էր, շատ. Սեպտեմբերի 27-ին Օնիկը շտապեց զինկոմիսարիատ, ընկերների հետ կամավորական ջոկատ կազմեցին ու անցան դիրքային պաշտպանության։ Նա եւ զինվոր էր, եւ հրամանատար, եւ վարորդ էր, եւ փրկարար, հիշում են մարտական ընկերները։ Սպարտակ Ավաքյանը ընկերոջ հիշատակին երգ է պատվիրել։ Օնիկը միշտ ցանկություն է ունեցել Արցախյան առաջին պատերազմում զոհվածների հիշատակին հուշախբյուր կառուցել։ Չհասցրեց։ Այսօր արդեն հուշախբյուրը կառուցվել իր հիշատակին։ Օնիկի տան մոտ է տեղադրվել։ Հուշախբյուրը բացեցին ավակ եղբայրն ու որդին՝ Մարտունու Սուրբ Ներսես եկեղեցու քահանատեր Արամ Թիլիկյանի ձեռամբ օծման կարգ կատարվեց։ Ոնց հայտնվելով Քրիստոս Աստված, արա հանգիստ եւ ողորմություն եւ մեզ մեղավորած շնորհիած հողություն ասաց։ Եդևս հաղութենս ներ աղաչեսցով, բաս նանգության լոգպույն աղաչեսցով սպրգի ճմեր Քրիստոս, զի սանդարդ հարսն դասես սեղղզ մեզ կեսուս ներ շնորի բողոր մության երով, ամենակալ տերաստված մեր կեցոր եր բողոր միամ։ Օնիկը ընտանիքի կրտսեր զավակն էր, բայց միշտ առանձնանում էր իր հոգատարությամբ։ Օնիկը բացառիկ եւ օրինակելի էր, հիշում է հերոսի քույրը Վեհանուշը։ Մի երակ, որին երբեք անցյալով չեմ կարող խոսել, ոչ ես, ոչ իմ ընտանիքի անդամները, երբեք, որովհետեւ նրա տեսակը բացառիկ էր, ամենայն դեպս ինձ համար որպես քույր։ Բացառիկ էր որպես մարդի, որպես հայ, նա ամեն ինչ սիրում էր, կեսախինդ էր, հպարտ, պատվով, անունով, ամենուր լույս էր շռայլում, որտեղ նա կա, ամեն ինչ սիրեց, սիրեց ընտանիքը, բայց առավել շատ սիրեց հայրենիքը։ Մարտունու իրենց վստահված հատվածում 7 հոգով էին կռվում, երբ լուր ստացան, որ ընկերներից Սեյրանը վիրավոր է եւ տղաների օգնությունն է պետք, Օնիկն առանց երկ մտելու գնաց փրկելու վիրավոր ընկերոջը։ Այդ ժամանակ էլ թշնամու դիպուկահարի կրակից ցնկավ Օնիկը, ընկերոջ կյանքն էլ փրկել չհաջողվեց։ Ռազմական գործողություններն ավարտվելուն պես ընկերների նախաձեռնությամբ հերոսի զոհվելու վայրում տեղադրվել է խաչքար։ Նույն վայրում այսօր տեղի է ունեցել Արցախյան 3-րդ պատերազմում զոհվածների հուշատախտակի բացման առողջությունը։ Հուշատախտակին փոքրիկ Վիկտորիան է, Մարտունու առաջին զոհը եւ պատերազմում ընկած մյուս 47 մարտունեցիները։ Արդեն 1 տարի է Արցախը ապրում է այլ կյանքով, պատերազմը փոխեց ամեն բան։ Արցախյան 3-րդ պատերազմում Մարտունու շրջանը 200 զոհ է ունեցել։ Դաստիարակված լինելով ավոյի ոգով ու հայրենասիրությամբ մարտունեցիները ապացուցեցին իրենց ամրությունը, ասում է Արցախյան 3-րդ պատերազմում զոհված եւ անհայտ կորած զինծառայողների հարազատների միության նախագահ Արմեն Ասրյանը։ Այս տիվը վկայում է մարտունեցիների նվիրվածությունը։ Ինչպես առաջի գոյամարտում, այնպես եւ երրորդ պատերազմում 44-րդ պատերազմում մարտունեցիները սավերեցին աննախադեպ խիզախություն, կարճելով իրենց հայրենիքին, պաշտպանելով հայրենիքը։ Գրեթե բոլոր մարտունեցիները հուշատախտակին հարազատ դեմքեր ունեն, սա Մարտունու նոր ուխտատեղին է։ Այս բարձունքից Մարտունին ափիթ մեջ է, այստեղ են Մարտունու դարպասները, եւ այսուհետ մեր հերոսներն այստեղից են հսկելու իրենց քաղաքի խաղաղությունը։ Վիկտորիա Սարգսյան, Արցախ լրատվական։